դժգոյն հեղինե եւ գիքոն գլի էարիկ մի կնիկ մի մի տղա Էս մարդը ուներ 5 ես տարին վեւ մի եզը օլավ կլեր Սուրբ Գեորգա մատաղկիներ քանի տարի էտանք կնց տղան հասակը առավ 15-ը մատաղ չրծ 4-5 տարի շատ խարի պիկիտ աղքատ ընկավ Մարնը ասաց. Պապդ տարին մի աղկեք ես մատաղ կիներ։ Աստված նոր համար տվեր էր։ Օ պապդ մեռեր է, մատաղ չսերեր։ Իրեք հատ ես ունիմ։ Մե մի կա լավ։ Էանյալ ենիմնե ինչով լուսք դիվարիմ։ Էան մատաղ չեղասնին չեն լուսք վարիր։ Որդի, երե Սուրբ Գյորգ կհասցնե Աստուծո կամքովը։ Արած մատաղ Գիշեր ցիրեք, Սուրբ Գեորգա կանչեր, աղքատության ինձիս ազատե։ Գիշերը երածը եկավ Սուրբ Գեորգ, ասաց. Ճամփե միարդ, քու էազուն թագավորի աղջիկն է, Էրթա թագավորի աղջիկը քիզի ուզե։ Տղան արթծավ, հայավո երզին մեջ է, մտոքը ասաց. Ես վեվ, թակավարը վեվ։ Մինչև լոս գիշերը իրեք հեղ արթծավ, կնացավ։ Երազ տեսավ, թե թակավարի աղջինը ուզե։ Առավոտն էլավ մորնը ասաց։ Որդի, մենք վեվ, թակավարը վեվ։ Էատ երած է, ենանք պան մե, անոթին հաց կտեսնա, չլպխը լատ։ Տղան էատ երկու չեղած եզը խառնեց առաջը կնած արտը։ Իրիկունը եկավ, հացը կերավ, պարկավ, ավլա էրածը տեսավ։ Օ եկավ Սուրբ Գեորգ, խրը ծին հեծեր, մզրախը ծյարքը առեր, ճոթը շտկեց տղին։ Քիզի չսի թե միարդ ճամփե, թողերթա թագավարի աղջիկը ուզե, պոշնը առիր իմ ասածս։ Տղան արթծավ։ Մարիկ, Սուրբ Գեորգ կինե եկեր է, առավոտնը տերթս։ Առավոտնը էլավ միարը, փեշը ժողվեց, զարկեց գոտին, հասավ թագավարին սարայը, սուլթանի կլող տվեց, կայնավ։ Էհատ կնիկն էալ, սուլթանի դա եկութին կիներ։ Չուջուխնուն պորտը ինքը կկայրեր, ժամը ինքը կտաներ, ասաց, սուլթան ապրած։ Երկու լախրտուտի ասիմ, չես հերսոտիրն է։ Սուլթանին քեֆին ժամանակը բերեց, ասաց, աստուծո Էմրովը աղջիկդ 10 տղիս։ Աստվածո Էմր երերե, ինչ տասինք, թագավորին կսիմ, կնա առավոտնը եկո։ Թագավարը եկավ սուլթանին քով, սուլթանը թագավորին ասաց, Բան չուներ, մի աղջիկ էր, աղջինը սիրած ժամուն։ Աղջիկդ շատ կսիրես, վեր դիտաս։ Սուլթան, աղջիկը շեքեր շատ կսիրե, առեն շպարի դիտամ ու արտը շեքեր ցանե։ Թագավոր ապրած, մեր դայեկը եկեր, աստուծո Էմրովը դժխու հեղիայն իմ տղու դիտակ կսե, ինչ կասիս։ Առավոտնը օեկավ, ինձից խապար կուտաս, ասաց թագավորը։ Կնաց ոսկի թախտին նստավ, մորվածը հետ կխաղար։ Ոսկի թախտի բոլորը ալմաստ քարզարկուն էր։ Թագավորը մտածեց. Էաս ինդուր կնիկե ու իմ աղջիկը դի ուզե։ Կնիկը առավոտը էլավ, փեշերը զարկեց գոտին, կարմիր մոճագնին էալ հակավ, ընկավ ճամփա, հասավ, կլող տվեց սուլթանին։ Սուլթանը թագավարին խապար տվեց, թագավարն եկավ ներս, ոսկի սանտալյան տրին նստավ վրան, դա եկնալ արծաթե սանտալիեն նստավ։ Թագավարը հանեց յան ժամանակի 10 ոսկի տվեց, դու մեր դա եկնիս, ար կնը պանիտ, կնիկ խսմուն խելքը պակաս մազը էրկան։
Մի տղա միջուտ ես ունիս, տարը սոսկինալ ար ես, ես քու տղան կկարգիմ ուրիշ աղջկա հետ։ Պարապը ընկավ ճամփա, եկավ տունը։ Տղան ալ լծոցն եկավ։ Միարիկ, թագավարը ինչ ասաց, ինչ պատասխան բերիր։ Է, թագավարը 10 ոսկի տվեց, ասաց, թող ես առնի, ես ուրիշ աղջիկը կգնամ կկարգիմ։ Տղան պարկավ, մտավ քունը։ Տեսավ, ո Սուրբ Գիորգ մզրախը ծիարքը կկայնի։ Առավոտը կինե կերթս, թագավարին մինե աղջիկը տի ուզես։ Պարապը էան լման կնես թագավարին սարայը։ Սուլթանը կինե խաբար տվեց լալային, թե դա եկը կինե եկեր է։ Թագավարը կինե հերսոտավ, ասաց, «Փարամի տվակ, խաղ ծքեցակ, քարսում պարատակ խաղեն չելլեր»։ Պարապը ասաց թագավարը, «Կերթս քու տրանտե իմ քեմեր ղափուս ծար կտնկիս, երկու թարավնյալ մի ծար ընդին ուրիշ չեշիտ, մի ծար ազդին ուրիշ չեշիտ, ամեն կտիմաց տեմ, ենանք կտնկեսո, արև օլանկետինը չայնի, աստղկան մի պար արև չպտի էչի, էադ մեկ»։ Իմ սարայեն խալտրըմ կշինիս մինչև քուտուրը, մի սրա ոսկի, մի սրա արծատ, եղավ երկուք։ Մի տունալ կշինիս իմ սարային վրա, երկու խատ պարս, մի սրա արզատ, եղավ իրեք։ Քարսուն խաթարծի, պիթուն հրեղեն տիլլի, ծովու միջուն, թույ կլոխյալ մի ոսկի եղավ չորս։ Արսնիկ կպրնիս, տղատալ կնի արջևնին, կարնես կպիրես հոսի, եղավ հինգ։ Իսոնք չկատարիս, կլոխըտ կզինի։ Խեղջ պարապը նեղութան մեջ եկավ հասավ տուն։ Ինչ ասաց թագավարը, հարցոց տղան։ Ասանք, ասանք։ Տղան պարկավ, Սուրբ Գիորգ եկավ։ Էլի իր ասաց, ծին հեծիր, էվել Քրիստոսի անունը կուտաս, սորա ինձի կկանչես, չմորանաս, ասաց։ Էլան ընկան ոսկի խալտրմին վրա, ժանգուր ժունգուր կծին նասան սարայը։ Թագավարը հարսնիկ բռնեց 7 օր 7 գիշեր։ Թագավարը ասաց, «Զաթի տղա չունեի, աստված ինձից վերը ստեն տվեց ես տղան»։ Կծին ժամը 8 նոր կեցավ կապապուն տունը, առին կծին թագավարի տունը։ Իրեք հոր մնաց հոնի, իրեք ավուր հետև, պեսա մանդիկ առին թագավարի պեսան, սազով, սեղ պետով ընկան ճամփա։ Կապապը թուրն էր բռներ կլոխը, 8 հատ ծառը առած, կերթն մի տավուլ առանջ է, մի սաս ետևանց է, 4 հոգի, 4 կողմը, երկուքը կխաղան, երկուքը պարակը կպցնեն էդ խաղողնուն ճակատը։ 4 հոգինալ աչուկ թարավը կխաղան, խաղալ են կերթն, կհասնին աղբիրը։ Աղբիրն որ հասան, կապապը թուրը կքաշե կուտափեսին չլպախ, թուրը պատենքը կապապուն ծյարքը։ Կապապը կսը, «Թագավար, թուրը ջրին զարկ, տեսնեմ կկայրե»։ Թագավարը ջուրը իրեք հեղ կկայրե։ Աղբյարը ղոչը կպարկեցնե աղբրին քովը։ Խապապը կսը, «Թուրը ծրեցիր, մորթ է տեսնեմ, կռնաս մորթ էր»։ Աստղը պայծար, ասաց խապապը, թագավարը մորթեց ղոչը։ Թուրը զարկեց ջրին մեջ, վլացվավ, խապապը առավ զարկեց պատենքի մեջ, ղոչը պեսա մանդիկը կապապու քունը տարին, գաթանալ պեսի կխում վրա մայրեցին, ճախպեցին, գցին խապապու տունը, 8 օր հեչ դուրս չելավ։ Էդուարդ կապապը լալան էր, բերեց սարայը, տարավ աղջկա օդան մեի տեղ վան։ Սուրբ Գիորգ ասաց էր, «Լա թերեթան,
Քրիստոսի իրան անունը տուր։ Տղան չսեց, մոռացավ, պարկավ դժխույի հեղյայի քովը։ Առավոտն էլավո տղան ինքն իր տունն է, թագավարի էրած նոր լաթերնալ վրան է։ Նե խալտրըմ կա, նե ծի կա, նե բան կա, էան երկու եզն է։ Խառնեց առանջը, գնեց արտը, մեկը կպարկի, մեկը կկայնի։ Քորացավ աչքս, միտքս գնեց, մորցա Սուրբ Գեորգ։ Տղան շատ նեղության մեջ մնաց, ավլա ավալքու գիքոն։ Միարիկ, էաս լաթերս պեյե, տանեմ ծախեմ։ Միարը տրես տորպկին մեջ, կախեց ցիցնի վյար։ Դժխուհի հեղյա իրեք ամսվան պսակված էր, պապը վախճանավ։ Ինքը նստավ տեղը, եղավ շատ զոր թագավոր, պաշլայեց իրան ոսկի սիրքե էրթնի շինիլը, էնանք հզոր թագավոր եղավով, աղքատները զենքին եղան, շատ աշխարհներ լուսավորվան, կյալը կուքար կարին հետ կարծվեր, արջը կուքար ընղջղկան ու կոմշուն հետ կարծվեր, թռչունները մարդու վրա կեչնային շատ սերուներ, մարդ չեր կրներ թռչուն զիներ, խաղաղ էր։ Ժամ երթած ժամանակ ինչո թռչուն կար, կելեր թամաշա, կեսը աչուկ կողմը, կեսը չոլախ կողմը։ Աշխրքի էրև ցթու թարավեն, արև պատը էսօր անունը էլավ, շատ լավ թագավոր է։ Տարին թեմավ, բերեց տղամի, տղան գիշեր ցերեք գուլար, ձյանը չէր կայրեր, ճայրը կերվավ, մարդ ծգեց երկրոց երկիր, վեվ ու իսուր պապը գնա, թագավոր ու թինս ինոր լայեղ է։ Տղին աչուկ թևին վրա նշան ուներ, վեվ ինչ գիտեր, թե նշան կա թևին վրա։ Դժխու հեղյայի ճարը կերած, տղան առավ ընկավ ճամփա, մամա խաթուն Էփրատ գետին վնա, կարնա հատաղան էր, ջուրը ծով էր կերեր, չկրցավ անցներ էր, ջրին քնարը էջավ, բերեց Էրզյուրումա վարպետ, պաշլայեց իստեղ կարբուն շինիլ տալը։ Էադ երկրի մարդը վեվո լսեց, եկավ պանավ, վեվո տի պաներ, տղան կուտար ենոր կիրկը հայի թե ծյանը կկայրի։ Կալողը տիկար էսօր քով, գրեր տղան դիտար կիրկը, կարմունջը շինեց, թեքմի լրեց, ջրին քովը վանք մի շինեց, չկրցավ կտերեր նշանածը, դևեստանը պարցավ ոսկին, ընկավ ճամփա, կնաց հասավ ատանա։ Ատանու իլմաղը կարուն էր, շատ ցերեր, ծով էր կայրեր, նե կարմունջ կա, նե կեմի, մնաս ճրի ըզդին, ատանայալ ընդին։ Դժխուհին կանչեց վարպետնուն, եկեք անցոցեք, ծիզի ոսկի կուտամ։ Չիք կրներ, անտա քանի օրեն ջուրը կեչնա։ Թափեցեք ճրին մեջ ոսկին, կանցնինք վրուն։ Փլեցին քարսուն տևե, վարպետնին ասին, մի փլեր, մեկ կառնինք, կարմունջ կշինիք։ Ոսկին տվեց վարպետնուն, պաշլայեցին կարմունջ շինելը։ Դժխուն հեղինա չատրը զարկեց նստավ, երկրած երկիր մարդ չմնաց, ասս թե կարմունջ կշինվի, էրթըք մի քյալ բանինք։ Գիքոնը ասաց, միար, լաթերը տուր, տանիմ ծախիմ, բանիմ կամ։ Դժխուն հեղյահի տղան եղած է չորս տարվան, հացը կուտե, ինչո տան կուտե, տահա ծյանը չկայրեր, գուլա։ Շատ մարդիկ ասին, էասոր լավ մարդ է, էսոր երեխան ինչու է սանկտիլի։ Գիքոն էլավ, իրան նոր պեսութան լաթերը տորպակը տրեց, ընկավ ճամփա,
շատ կնծ, քիչ կնծ, ատանու կարմունջին վրա հասավ։ Տեսավ ու ամեն երկրե մարդ եկեր կպանի։ Կնծ օ գրվիր, դուրը կայնելուն քիմի, տղան ներսը ծանը կիրեց։ Տշխուն հեղինե զարմանք մնաց։ Դուրը բացեց, տեսավ ու 25 տարվա տղա մի կայներ, աշխրքի իրեսը չգտնվիր։ Լյատ չունի, տկլոսի։ Ասաց, «Էս չաղան ու գրկեցիր, ծյանը ու գրեցիրն է, խալխուն 5 ղուրուշ կուտամ, քիզի 20 ղուրուշ կուտամ»։ Գիքոն ձյարքը նետեց, ըստ տղան կրկեց։ Չաղան պաշլայեց պեխերը օլրիլը, բռնիլը, հետը զրուցիլը խնդալը։ Տշխուն հեղինեսեց, «Էհասիմ նշանած ըստի էլի»։ Գիքո, տար չաղան խաղցուր, չատրեն չպտե հեռանաս, էաթախ տվեց հոնի կպարկեր։ Չախան մորը քով չեր կինար, կերթր գիքոյին քով, կսեր, կզրուցեր, կխնդար, քովն ալ կպարկեր։ Վեց աբուր էտե ենանք արզև մի էրավ, ոսախ ատանու էրգիրը սել էլավ։ Տղան էաթաղը դետես չատրին մեջ, իրիկվա ժամանակն էր, ասաց, «Ես կերթեմ դշխուն»։ Հոստի պարկիս, քիզի արզմնին առաջ չեմ թողեր։ Մութը եկավ վրա։ Տղան առավ չադրին մեջ։ Մամը փակոց։ Մի շամատան տղին առանջ, մի շամատան իրան առանջ։ Իրան տղան խոսաց. «Է, ճրակ մի իմ առանջ, ճրանք մի քու առանջ, հպայաս մարդուն առանջ չկա»։ «Երկու հատ էր, էալ չկա, պոլ է»։ Տղան շամատանը տրեց գիքոյին առանջ։ «Ինչու շամատանը տրիր են որ առանջ, եկարի մինիս առանջ, իատ մարդը ինչ շատ կհոգաս»։ «Հիմ պապս է»։ «Ինչ իմաց կլիս օքու պապը տեդի»։ «Իմ արինս շատ կերա, սիրտս շատ կուզե ատ մարդուն»։ Առավոտը էլան, գիքոյին կեղացի մի կար, եկավ պարան առավ, ասեց գիքոյին, «Տուն կերթըմ, չես իկար, յա եկո, յա պարա, տուր տանիմ տուն մորդ»։ Դշխուն տեսավ ու իրան կեղացին է, եգեր իրար հետ խորուրդ կինեն, տուն էր թալու։ Գիքո մտավ չատրը, կայնավ սուլթանին տեմ։ «Խնդրվիմ քինեն, պարաս տաս էրթըմ, էտև չիմ կրնր էրթըր»։ «Օրականդ 20 ղուրուշ է, 40 թողը լի, քովս կեցիր»։ «Չէ, չեմ կենար»։ «Կեցիր հաց տնիմ հետդ»։ Հացը բերեց, տրեց տորպակը, տվեց տղին։ «Հայավո, լաթերը տորպկին մեջ չեն»։ «Կսկծուն խելքը զիվանեն էլավ»։ Սուլթանը չապուճախ ջուրը հասոց սրտին վրա։ Տղան տողտողալեն նստավ, սուլթանը մտոքը անցոց. «Յոթը տարի է աս տարի, աշխարհքը օլրտա, զորով կտա իմ գլխավորը»։ «Չոլերուն մեջ պարկա, մեշենուն մեջ քնացա, խոտերուն մեջ էչա, արջուն մաղարան կեցա, շատ արզևնին գյալուն բոնը մտա ես, աս գլխավորիս համար էր»։ Շուրերը հանեց, տվեց տղին, սիրտը դադարավ։ Մեղրե շերպետ շինեց, տվեց տղին խմոց։ 10 ոսկի տվեց իրան։ Կեղացուն ճամփա տրեց գլխավորին, միննե կողտուկ, 40 ոսկի ալ տվեց, ասաց, «Կտանիս ըստղին մորը»։ Տղան ճամփու զարկեց։ Օլրվա եկավ, տղան էլեր դուրս, կհայի իրան կեղացին հոտի չէ։ «Ինչ բոլորդ կհայից»՝ ասաց սուլթանը։ «Ճամփեցի քևրան եղած խանը, ներս եկո»՝ ասաց։ Տղին հետ մտան չատրը։ «Սուլթան, քիզի ըրեճակ ինիմ, լաթերը ստաս էրթըմ»։ Բերեց լաթերը արջին։ Էլավ հայավ ու չատրին բոլորը սատ մարդին, իրիկվա երկու սահատ կա։ «Ես քիզի կխնդրվիմ, առավոտը քիզի կճամփիմ, իրիկունը հոսիտ իմնս»։ Մութը վրա առավ, ճրակը փակոց։ Երկու ամիս կեցեր էր,
Պաշլայես տևթերը հայիլ։ Հայավ 10 օսկի տահատը վեց գրեց։ 10 օսկիալ ևելքունը եղավ 20։ Չլիրո տղան խաղցնես, քու պան սի է, ամսուն քիզի 40 օսկի կուտամ։ Մի արմի ունի, մինակ է, պտի էրթըմ։ Հասլաթերս չես ծախեր։ Կծախեմ։ Ինչու մի կուտաս։ Դու գիտիս։ 200 օսկի։ Միլիոն կապվավ վրան։ Դշխուն հեղին է պաշայես քննութին։ Ասի ուսկայի քիզի, կողցեր ես։ Տղան շվարավ։ Շվարավ մնաց, երեսին պենկզը կնաց։ Մի վախիր, կուղիթին ըլի, ես կինը կուտամ կառնի։ Ես թակավարի աղջիկը արի, ասանք, ասանք եղավ։ Սուլթանը ծանոթութին տվավ։ Դու իմ նշանածնիս ըսծ։ Ել հաքիր քուլաթերը։ Տվեց քեսեն ու չպոխը։ Վարպետնին առավոտը եկան, պաշլայեցին դղրցնելը։ Սուլթանը մարդ ճամփեց վարպետնուն։ 3 օր չպտի պանվի, գլխավորն է եկեր։ Կես գիշերուն թղթին վրա կրեց։ Կիրակոս թագավորը եկեր է։ Առավոտում վարպետնուն խոչեր տվեց, պարխանա ճախպեց, 3 օր կերան խմեցին քեֆերին։ Կարմունջը շինեցին, պաշերին հսապնին կերեցին, գցին։ Իրանք հալ ընկան ճամփա, գցին Երուսաղեմ հասան, ըղտերնին ըրին, մատաղներ կերեցին։ Սուլթանը ասաց. Հրեղներու Քրիստոսու խաչապայթը վեր տեղն է։ Հերվե ո Քրիստոսու խաչապայթի տեղը ասե, տևի բերմի օսկի կուտամ։ Երուսաղեմ մարդ չմնաց, խապար տվին Սուլթանին, չիք գիտեր։ Յահուտիստաննուն խախան պաշին եկավ, Սուլթան ապրած, մի ծերունի կա, էանո չգիտեր, մարդ չի գիտեր, Մեսիա անունով մեմի։ Ծերունուն խապար տվին, Սուլթանը քիզի կուզե։ Շատ ծերունի էր, չեր կռնրկար, խապար տվին, օ չկռնրկար։ Սուլթանը կնս ծերունուքով, բարև տվավ նստավ։ Քրիստոսու խաչապայտը վեր տեղ է։ Անկաճս չի լսեր։ Սաղ Երուսաղեմի մարդը թոփ եղան, չկրցան բան հասկացուցերին։ Սուլթանը փետ մի խաչաձև շինեց, 20 հատ օսկի տվեց, բռնեց աչիչը դեմ, ասաց. Ասը իմ փնտրածը։ Չոկենը տվին ծերունու ծյարքը, մեկ ծյարքնալ Սուլթանը բռնեց, եկավ խաչապետին վրա կայնավ, չոկենով մխտեց, ասե ասաց։ Պախշիշը տվեցին, ծերունին կնաց ինքիր տեղը։ Աստեղ ենանք աղբ էին լցած, օղ ուրղուշուն նետեր վրուն չեր պատենար։ 10 օր մարդ թոփեց, չկրցավ գտերեր։ Ծերունին հեմ էր բերին, ավլա եկավ ենտեղ սալղցոց։ Սուլթանը ասաց. Փորելով չիք կռնր գննր։ Էլավ պարս բլուլին վրա նստավ, Կիրակոս թագավարյալ հետը հրամայեց իրան ծառանանուն. 40 տևեի պեր օսկի կա, բերեք։ Բերին էջուցին քովանը։ Եարիկ գնիկ մեկը բլուլին ըստին, մեկը ընդին կայնան, պաշլայեցին օսկեստանը ցանիլը։ Սաղ ինչո մարդ կար Երուսաղեմ, որը մազը կքաշեր, կտաներ դենը կպարպեր, օսկին միջուն կառներ, ավլակու կար, որը փեշը կքաշեր, կտաներ, օսկին կառներ կինեկու կար, որը ճվալը կքաշեր, վևող ու վաթով էր, ղարարը կքաշեր, որը տոպրակը, որը գոյնոցը, որը քթոցը կլեցներ, տաներ, որն որ քթոց չկար կորոճը։
Քարսում պեր տևեի ուսկեստանը թմավ, խաչապյատն էլ կտավ, վլաց, մակրեց, ուսկիով քաշեց վրան, ուծիլ տվեց, կայնեցոց խորանը, էլան գցին տեղանը։